Բարոն գիշեր, դիկ նայքի և բարոն այկ, բարի գալուստներ սարի գիշերային շոու, մենք սկսում ենք, այս գիշեր հյուրերը երկի պետական թատրոնից են, Մանե Գրիգորյանը ներսում է, նա կպատմի այն ֆանտաստիկ աշխատանքի մասին, որ կատարվել է վերջին մեկ տարվա ընթացքում, հիմա բուրըն ծափահարություններով դիմավորեք, ներսես Ավետիսյան. Բարի երեկո գիշերվա առասպելական ժողովուրդ, բարի վերադարձ Ներսարի եւս մեկ գիշեր։ Ես Ներսես Ավետիսյանն եմ եւ այս երեկո մենք շատ ջերմ ենք անցկացնելու։ Առաջարկում եմ ձեզ սպառուրվել երգի եւ բեմի կախարդանքով։ Մենք խոսելու ենք իմ հարազատ թատրոնից ու դա արդեն հրաշալի է։ Գիտեք, ասում են կյանքը բեմ է, բայց երբեմն ավելի շատ նման է իմպրովիզ շոուի, որտեղ ոչ ոք մեզ սցենարը չի տվել։ Իսկ եթե կյանքը բեմ է, ապա հուսով եմ, որ լավ լուսավորություն կունենանք, որովհետեւ իմ կյանքի յուրաքանչյուր դրվագ ու իմ ներքին յուրաքանչյուր մենախոսություն արժանի է լավ լուսավորության և բուրըն ծափահարությունների։ Այո, գրավատանի, ես ուշադրության կենտրոնում եմ։ Բեմում իսկապես դժվար է, իսկ դուք պատկերացնում եք, երբ ընդամենը 11 կամ 12 տարեկան ես, նույնիսկ եթե դա քո ընտրությունն է ու հայտնվել ես բեմում, ինչ սարսափելի կարող է լինել, ավելին քեզ ասում են, որ էմոցիաներդ պիտի ցույց տաս ու այդ երեխեն, տվյալ դեպքում ես շփոթված էմոջիի տեսքա ունենում, ուրախա, տխուր, չգիտեմ ով գիտե, բայց հերիք է խոսենք իմ մանկական հիշողությունների քաոսից, այսօր երեկոյան մեզ միանալու են իմ թատրոնի մարդիկ, այնպես որ վայելեք շոուն, իսկ ես գնում եմ ողջունելու World Cocktail Competition-ի մրցանակակիր բարմենների հայկական ասոցիացիայի անդամ Ստեփան Աբրահամյանին։ Բարի երեկո Ստեփան։ Բարի երեկո Ներս ջան։ Ո՞նց ես։ Ես քանչ, դու ո՞նց ես։ Շատ լավ եմ Ստեփան։ Ուզում եմ խոսենք միասին Արարատ մեղրի մասին, արդեն մի քանի ամիս է կա այս համը եւ ասա խնդրեմ թե ինչպիսի արձագանքներ ես լսել, ինչ կոկտեյլներ կան, որոնք արդեն հայտնի են Արարատ մեղրի հիմքով։ Դե արդեն մի քանի ամիս է, ոնց ասացիր, կա շուկայում, գրեթե բոլոր հայ բարմենները ծանոթացել են, արվել է հատուկ, այսպես ասած, վարպետած դաս, որ դի ժամանակ ծանոթացել են, փորձել են նոր կոկտեյլներ են միասին պատրաստել ու փորձարկել։ Ելի ասում գրեթե բոլոր հայ բարմենների մասին է խոսքը, ու շուկան բավականին լավ ընդունել է, ոնց որ մնացած համերը Արարատին, այնց էլ Արարատանին, շատ-շատ տեղեր արդեն հատուկ, այլ ասած special menu-ներ են անում Արարատանիով, այնց որ Արարատանի week-եր են անում, ասենք մի շաբաթ 3-4 կոկտեյլ կարաս գնաս, հա, կամ ամեն ինչ Արարատանի հիմքով, կամ 3-4 կոկտեյլ special գրում են, ներկայացնում են։ Իմ ամենաֆավորիտը դու միշտ գիտես, ես ասել եմ Չերինա, բայց Արարատ Չերինա, բայց իհարկե Արարատ Հանունը շատ լավն է, ու մնացած բաղադրիչների հետ շատ լավ է համա միաձուլվում։ Ահա, հրաշալի։ Ես շատ ուրախ եմ ու ես վստահ եմ Ստեփան, որ այդպես էլ պիտի լիներ, ես չէի կասկածում Արարատ Մեղրի հաջողության վրա, ու ես նաև շատ ուրախ եմ, որ մեր բառը ամեն անգամ համալրվում է նոր խմիչքներով, եւ ասա խնդրեմ Արարատի կողմից, ասա խնդրեմ ինչ ենք այսօր վայելելու մեր։ Այսօր շատ հետաքրքիր մի հատ թարմեսնող կոկտեյլ ենք վայելելու՝ Արարատանի կիտրոնի հյութ եւ երկու տեսակ թեյի թուրմ բերգամոտով եւ հիբիսկուս, կարկադեի թե ենք այդ մի հատ խառնելու։ Շատ հետաքրքիր համով։ Մենք անհամբեր կսպասենք։ Շնորհակալություն։ Այո, եւ այսօր պատրաստվում ենք դիմավորել հարգելի հեռուստատեսող Հայաստանի երկի պետական թատրոնի ղեկավարին եւ արտիստներին, այնպես որ ամեն բան դեռ արջևում է, այսպես ուզում ենք ողջունենք մեր բենդին Rootline and Friends, Գեղեցկուհի Մարիա, եւ կարճատարից հետո շարունակում ենք ներսարին գնացինք։ Ամեն բացվող առավոտ քեզ երգեմ կրկին, ամեն ինչ նոր երեկո, նորից նոր վառվել լույսերը։ Մանե Գրիգորյանը շուտով կպատմի, թե ինչ է սպասվում երգի պետական թատրոնի նոր թատերաշրջանում։ Մնացեք ներսում։ Քեզ նվիրելով ողջիմ սերը։
Ես կրկին տեսախցիկի առջև եմ, կարմիր լույսը վառվում է եւ դա նշանակում է, որ դուք ինձ տեսնում եք, իսկ ես ուզում եմ ասել, որ առաջվա պես հավատում եմ, որ ես ձեր սիրելի հաղորդավարն եմ ու մեր սերը փոխադարձ է, եւ ես այն հաղորդավարն եմ, որն ամենաշատն ու ամենաջերմն է սիրում իր դիտողին եւ հետևորդներին, ուստի չեմ ուզում շատ ձգել պահը եւ այսպիսով առանց ավելորդության ողջունեք Երկի պետական թատրոնի տաղանդավոր դերասաններին եւ ղեկավարին թատրոնի Մանե Գրիգորյան, ներս եկեք։ Can be your woman, woman, woman. Let me be your woman, woman, woman. I can be your woman, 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 woman. Բարի երեկո, բարի երեկո, բարի գալուստ, ներս, շատ ուրախ եմ ձեզ տեսնել ներսում ու շատ շնորհակալ, որ այստեղ եք, ոնց եք։ Շատ լավ, քո ներկայացումից հետո եկել ենք ներս, էլ ավելի ուրախ ենք։ Ես ընդեղ դես դրամատիկ ման ու հիմա բարևանում ես, մի անգամից շատ արագ ես կերպարանա փոխվում։ Շնորհակալություն, ման։ Իսկական տաղանդ ներսես։ Մասնագիտական է։ Տեխնիկի բառնակ, ես հիմա առաջինքով շատ բարձր ողջունենք Ներսարի հյուրերին, Հայաստանի Երկրի պետական թատրոնի անհավանական դերասանական կազմի Ներիկ Անտոնյան, Ավետ Սարիբեկյան, Աննա Սակյան եւ Սուսի Հունանյան, եւ այդ ամենի հետեւում կանգնած իմ շատ սիրելի Մանե Գրիգորյան։ Եվս մեկ անգամ ասում եմ, որ շատ ուրախ եմ ձեզ տեսնել Ներսում։ Նմանապես։ Ման, Երկրի պետական թատրոնը վերջին տարում տեսանք, որ ունեցավ նաեւ նոր լուծումներով ներկայացումներ, նոր մոտեցում, նոր հանդիսատես, նոր բեմ, մի խոսքով շատ շատ ակտիվ էր թատրոնը, պահպանելով բոլոր հին ավանդույթները, Արտուրի Քոյանի, այո, հիմքը, այո, միշտ պահպանելով ավանդույթները։ Ինձ հետաքրիր այս շատ գերակտիվ տարվա մասին, ինչ կասես դու, որ իսկապես Երկի թատրոնը ամեն օր աշխատում է։ Իսկապես շատ դժվար է ամփոփել վերջին 1 տարին, որովհետև երբ սկսում եմ մտածել, օրինակ դեկտեմբեր ամսին, որքան համերգ ենք ունեցել, որքան ներկայացում, թատրոնն ենք վերաբացել եւ այդ ամենը ինչպես ենք հասցրել, ինքս իմ վրա, մեր դերասանների վրա զարմանում եմ, բայց կարողացել ենք, որովհետև պետք էր վերականգնել, պետք էր շարունակել այն, ինչ անում էր շուրջ 30 տարի Արթուր Գրիգորյանը, ու մենք վերանորոգեցինք, փոխեցինք ամեն բան, աթոռը, բեմերը, լուսաձայնային տեխնիկա ունենք հրաշալի, շնորհակալություն նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը աջակցության համար եւ այն բոլոր մարդկանց, որոնք մեր կողքին էին այս շատ դժվարին ճանապարհին, եւ վերաբացելուց հետո շատ նոր ներկայացումներ ենք ունեցել, նոր թե մանկական, թե մեծերի համար նախատեսված մյուզիկլներ, եւ իհարկե արդեն էքսպերիմենտներ ենք արել, թե քո ներկայացումներ մեզ համար որոշակի առումով նոր, որովհետև դրամա որպես այդպիսին Երկի պետական թատրոնում չէր եղել, եւ քանի որ Արթուր Գրիգորյանը մշտապես բաց հարթակ է ցանկացած նորարարության համար եղել, նոր ստեղծագործող, տաղանդավոր ստեղծագործող մարդկանց համար, բնականաբար մենք նույնպես շարունակում ենք դա, նաեւ Նարեկ Մանուչարյանի հետ աշխատեցինք եւ ունեցանք շղթա դրաման, էլի առանց երաժշտության, բայց շատ հետաքրքիր էր դիտվում մեր թատրոնում։ Մի խոսքով մենք փորձում ենք լինել երիտասարդների կողքին, լինել արդեն մեզ համար իսկապես մեծ պատիվ է, որ մենք ունենք ներկայացում, որի ռեժիսորը Հրաչ Քեշիշյանն է, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, ու այդ ներկայացումը շատ մեծ հաջողություն է ունեցել, ներսես շնորհավորում եմ, դա իսկապես ոչ միայն Հրաչ Քեշյանի, այլ նաև քո փայլուն դերասանական խաղի շնորհիվ է։ Բոլորիս այս թիմային աշխատանքի արդյունքում շնորհակալություն, ման, ու դες թատրոնը առասարակա մի կտավ է, որտեղ պատմությունները, հույզերն ու ավանդույթները միահյուսվում են, ու դա մեր արմատների հետ կապվելու ու մեր փորձությունները դեպի հանդիսատեսին տանող շղթան է, այդ հույզերը, զգացողությունները, էմոցիաները, իմ կարծիքով առասարակ թատրոնը էմոցիաները կիսելու մասին է, եւ հիմա Երկի թատրոնում շատ ակտիվ հույզեր կան ու շատ
Սիրուն գույներ կան, ես ուզում եմ, որ դու պատմես մեզ երկի թատրոնի նոր արտիստական կազմի մասին, այսպես ասենք, արդեն նոր չեն իրենք, բայց նախորդ տարի նշում էինք նոր սերունդը, բայց արդեն մեկ տարվա ընթացքում շատերը ճանաչեցին, սիրեցին նրանց ու նրանք հիմա զբաղված են տարբեր ներկայացումներում, նաև յուրաքանչյուրը արդեն անհատական իր կարիերան է ուրվագծում, կարելի ասել, տարբեր երկեր են ձայնագրում, կարող են համացանցում նույնպես հեռուստադիտողները փնտրել ու գտնել. Իսկապես մեզ մոտ թատրոնում, քանի որ ձևաչափը այնպիսին է, որ հանդիսատեսը շուրջ բոլոր բեմերին նստած է, շատ դժվար է դերասանների համար այդ էմոցիաները չկիսել, պետք է կիսեն ու ստացվում է քո բոլոր ներկայացումների ավարտին քո հուզմունքը դրա վառ ապացույցն է, որ չես կարողանում զսպել, որովհետև այնինչ տալիս ես հանդիսատեսին, մի անգամից ես ստանում։ Շատ ուղիղ, շատ արագ ես ստանում, մի անգամից, հա։ Եվ դա կարծում եմ լավագույն ամենաբարձր ծափահարությունն է։ Կարծում եմ մեր արտիստները նրանք կպատմեն։ Այո, ես ուզում եմ, որ մեր հրաշալի արտիստները պատմեն իրենց ամենա այս ընթացքում արդեն ունեցած հիշարժան պատմությունը բեմում, ի՞նչ ա եղել ամենա, չգիտեմ, որ հենց առաջին բանը, որ մտածում եք բեմի մասին, հետա գալի ձեր մտքին։ Երևի թե հենց Արթուր Գրիգորյանի հետ ակապված, իսկ թվում է բոլորը գիտեն, որ թատրոնում տարիներ շարունակ անցերկացվում ամենից ամենամրցույթը, ու երևի թե հիմնականում մեր բոլորի ամենավառ հիշողությունները հենց դրա հետ են կապված, Գրիգորիչի խորհուրդները, ինչ որ էմոցիաները, որ ինքը մեզ տալիս էր ելույթների վերջում, երևի թե հենց ամենահիշարժան, ամենագունավոր պահերը իր հետ այդ մրցույթի ժամանակ են եղել։ Ուղղակի անգին են դրանք։ Ասեմ Սուսեի կարծիքը։ Ես էլ եմ կարծում, որ մեր համար ամենավառ տարիներն են եղել ամենից ամենամրցույթի տարիները, որովհետև մենք նոր կյանք էինք մտնում ու բարի բոլոր իմաստներով ես Սուսին այդ տեղ ենք ընկերացել հենց ու հիմա էլ միասին աշխատում ենք արդեն 5-6 տարի անց։ Դա պրոմոտիկ ախոր միջ հետաքրքիր է, որովհետև իրանք դեք ի՞նչ ֆանտաստիկ են երկու, ես միշտ թռնում էի։ Ես միշտ շուտ էի թռնում, դրա համար իմ համար տրավմատիկ է ամենից ամենան հիշելը դատկան։ Ինչու՞։ Պատմի։ Պատմի։ Ինչ էր եղել։ Ես լսել եմ ոնց են երկում Աննան ու Սուսին կործած մեղեդին ներկայացման, այսպես ապշած է մետորը դուրս եկել իրենց են բախման հատվածը, ուղղակի ֆանտաստիկ էր երեխեք, հետո առանձին ցած չեմ հասցրել տեսնել։ Չէ, բայց ամենից ամենայն ես միշտ երկրորդ փուլից դուրս էի մնում, դրա համար որ ինձ ասում են թատրոնի հիշողություններ մեռնեն, այդ չեմ իշի, ամենավերջինն եմ այդ ուզում հիշել միշտ։ Ում հետաքրքիր է կարող են գալ մեր բախումները տեսնել կործած մեղեդին ներկայացման մեջ։ Ամսի 24-ին ունենք, համեցեք ով ուզում է մեր բախումները տեսնել ամենից հետո։ Հենց իսկապես պետք է տեսնել այդ բախումը։ Հենց ներկայացման ժամանակ հենց այդ հատվածը, որ դուք նկարագրեցիք, մրցույթային ինչ որ հատվածա, որ վստահեցնեմ բոլորի հետ եղել են ամենից ամենայի շրջանակներում, որ բախվել ենք իրար, բայց Գրիգորիչի օգնությամբ միանշանակ այդ ամեն ինչը հարթվել է։ Տեսարանը։ Իդեպ կործրած մեղեդի մյուզիկալի մասին են խոսում, սա ներկայացում է թե Արթուր Գրիգորյանի մասին, թե Երկի պետական թատրոնի պատմության, այսինքն այն բոլոր սերունդների, բամբասանքների, ինտրիգների, դժվարությունների, նաև հաղթանակների, հետագայում արդեն պատերազմի եւ կորուստի մասին, բայց ամենակարևորը սերն է, սերը երաժշտության, սերը թատրոնի նկատմամբ, որը հաղթում է։ Ահա դա հրաշալի մյուզիկալ է, ես ինձ ամբողջ վարկանների ընթացքում գրկած տարել են իրանց հետ երեխեքը այդ պատմություններով։ Ավետ, ես չեմ ուզում գրկվել, սակայն անխոս այդ ամենահիշարժան պահերը եղել են այն ժամանակ, երբ ամենից ամենաներ, բայց իմ համար ամենատպավորիչը եղել է կործրած մեղեդի մյուզիկալի ներկայացման ժամանակ, երբ որ փորձերն էր նոր սկսել, ես դեռ չէի հասկանում, իրոք չէի վերապրում, չէի զգում այն, ինչ հետո եմ զգալու, իսկ արդեն երբ որ ներկայացումը արդեն խաղում ենք, կոպիտ ասած, երբ որ մարմնավորում ենք բոլոր սերունդներին Երկի պետական թատրոնում անցած այդ զգացողությունը, ոնց է այդ ամենասկզբից եկել մինչև ամենավերջ, այդ ժամանակ բեմի վրայից լրիվ այդ ուրիշ զգացողություն է, ամենահիշարժան պահը ինձ թվում է դա եղել ինձ մոտ։ Իդեպ այդ բախումները, որոնց մասին խոսում ենք, հենց փորձերի ժամանակ ասում էի՝ մի խաղացեք, ձեզ խաղացեք, ոնց էիք մրցույթի ժամանակ։ Էդ եղելա, չէ՞։ Շատ բնական լավ ստացվել է ու
նրանք մարմնավորում են տարբեր սերունդների հավաքական կերպարներն, այսինքն յուրաքանչյուրը իրեն կտեսնի իրենց մեջ, ու երբ առաջնախաղներ ու բոլոր սերունդների ներկայացուցիչները ներկային, իսկապես նրանց արձագանքը, ինչպես էին նրանք տեսնում իրենց, գլուխը պահում, աչքերը ամաչում, վերապրել են ամեն բան. Ու իրոք, երբ որ ասում են մարմնավոր, ձեզ խաղացեք, մեկ անդհատ, օրինակ ես փորձում էի այտենց մարմնավորել ավելի հին սերունդներ ու չէր ստացվում, երբ որ սենց ինչ-որ պահի հասկացա, որ կարելի է մեր մեջ էլ ինչ է կատարվում առօրյայում, ու միանգամից ստացվեց. Մարմնությունը կրկնվում է, այո։ Մենք ներկայացման մեջ ինձ թվում է ոչ մի դրվակ չկա, որ մեր հետ չի եղել ու մենք իրական հույզեր չենք վերապրում հենց բեմի վրա, նման դրվակ չկա, որ իրական չի։ Ես լրիվ ապրումակցում եմ ձեզ։ Էրիկ, քեզ լսենք։ Իրականում թատրոնի ֆենոմենը ու հենց մեր թատրոնի ֆենոմենը այն է, որ դու էլ կփաստես, որ ամեն ներկայացման մեջ նոր կերպար ու պետքա լրիվ փոխվես հայրիկից ուրախ նոտաների մինչև կորցրած մեղեդի լրիվ ուրիշ կերպարներ, ու ժամանակ չկա անընդհատ, դու պետքա կարողանաս դերի մեջ մտնել, իսկ մեր թատրոնի ֆենոմեն ու այն կայֆը, որ մենք զգում ենք, հաճույքը դա է, որ այդ ամեն ինչին միա զուլված է երաժշտությունը, այդ ամեն ինչը երաժշտության միջոցով է փոխանցվում։ Հա, հեքիաթը կա, մեղեդու հեքիաթը իսկապես կա մեր թատրոնում։ Ստեփանը ինձ հուշում է, որ կոկտեյլները պատրաստ են, սա հրաշալի առիթ է կարծում եմ, արդ մեռի հիմքով կոկտեյլները վայելելու եւ շնորհավորելու մեկը սիրսին։ Շնորհակալություն։ Ես կմիանամ։ Շնորհակալ ենք շատ համերը։ Էրիկ։ Շնորհակալություն Ստեփան։ Դե, բարի գալուստ ներս, ես մեկ անգամ բարի երեկո։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել ներսում։ Գիտեմ, ես հիմա ինձ շատ հարազատ եմ զգում այս միջավայրում, ու ես շատ ուրախ եմ, որ Երկի պետական թատրոնը ապրում է, ակտիվ է, ստեղծագործում է, ու վարպետի գործը շարունակվում է։ Խոսեցինք կորցած մեղեդի ներկայացումից, մյուզիկլից, որը ինձ համար շատ ազդեցիկ էր եղել, ինձ հետաքրքիր է, գալիս ենք արդեն Աշուն, Աշնանային թատերաշրջան, ինչ է սպասվում Երկի թատրոնում։ Մենք ամռան ունեցանք մանկական նոր ներկայացման առաջնախաղ, պրեմիերա, տարօրինակ դպրոց է կոչվում։ Նախատեսված է ավելի դպրոցական երեխաների համար, որովհետև պատմեմ մի տարօրինակ դպրոցի մասին, որտեղ բոլոր երեխաները սուպեր կարողություններ ունեն, ու բնականաբար այսօրվա երեխային զարմացնել շատ բարդ է այն բոլոր մանկական ուրախ պարզ միամիտ երգերով, որոնք լսելով մեծացել է մեր սերունդը, բայց մենք գտանք լուծումներ, և այսօրվա երեխաները շատ ոգևորվում են այդ նոր լուծումներից, ու իսկապես տպավորիչ ներկայացում է ստացվել, մյուզիկլ է, դրամասն է խոսում Էրիկը, այնտեղ նա չարտոնորենն է, իդեպ, իսկ ուրախ նոտաներում բարի Հայրիկ։ Եկեք, սիրով հրավիրում ենք բոլորին իրենց երեխաների հետ, ոչ միայն երեխաների համար է, այլ նաև մեծահասակների։ Արդեն խաղացանկում կա Երկի թատրոնում։ Խաղացանկում կա։ Խաղացանկում ունենք կորցրած մեղեդի, ուրախ նոտաներ մանկական ներկայացումը, տարօրինակ դպրոց մանկական ներկայացումը, ցուրտ օր դժողքում, իդեպ վաղնել կարող եք գալ, եթե տոմս գտնեք իհարկե, որովհետև շատ արագ են սպառվում տոմսը, բայց այո, այս տարի Գարնանը եւս ցուրտ օր դժողքում ունի ներկայացումը Միացյալ Երկի թատրոնի խաղացանկին, բայց դե հոկտեմբերի խաղացանկին որպեսզի հետևեք կհասցնեք տոմսերը ձեռք բերել, բայց ասեմ, որ սեպտեմբերի 12-ին մենք մեր թիմով մեկնում ենք Ռուսաստանի Դաշնություն մասնակցելու Թատրալնայա Գավն փառատոնին։ Կեցս։ Շնորհակալություն։ Այնպես որ ձերի հայր, ովքեր ապրում են Նովորոսիսկի շրջանում, կարող եք գալ եւ դիտել ներկայացումը սեպտեմբերի 12-ին երկու անգամ խաղալու եմ։ Այդտեղ կարծում եմ տոմսեր դեռ կկարողանաք գտնել։ Այսքանն եմ օրը ներկայացման մասով։ Խոսենք քո ներկայացումից, կարծում եմ այս պահին ներսարի հաղորդման հաղորդավարուհին կարճ ժամանակով կդառնամ ես։ Մանարի։ Մանարի։ Ման, մանե, մանարի։ Եթերում մանարին է։ Արի փոխենք տեղերը։ Արի։
հեռուստադիտողներ, եթերում ձեր սիրելի հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն է, ինչպես սկսեց ներսես, այսօր Մանարի հաղորդման հյուրն է ներսեսը, ով ներկայանում է նոր ներկայացումով երկիպետական թատրոնում, ներկայացումը կոչվում է Ցուրտ օր դժոխքում և նա կպատմի մեզ նոր ներկայացման մասին։ Չարլի, ինչի մասին է ներկայացումը։ Բարդ հարց։ Ես արդեն 5 ամիս է փաստորեն այս ներկայացումը խաղում եմ, ամեն անգամ խաղում եմ ուրիշ ներկայացում, ամեն անգամ ինքնակերեքումը ուրիշ տեղ է տանում, իրականում բարդ դրամա, մարդկային սիրո մտածողության, մոտեցման, վերլուծության ու կյանքի մասին, շատ-շատ հողին կպած պատմություն, բայց շատ ոչ հողեղեն զգացողություններով, որը վստահեմ ցանկացած մարդ է, խոհանոցում հաստատ ունի այդ էմոցիաները, իր ներքին խոհանոցում, ու ես հուսով եմ, որ մենք կարողանում ենք փոխանցել դա հանդիսատեսին, իրականում այն վախը, որ ես հունվարից մինչև մայիս ապրել եմ ու անընդհատ պարոն Քեշյանին ասել եմ այդ մասին, որ ինձ մեկ-մեկ թվում է, ես կարող ղեկին ուղակի ինֆարկտ ստանամ ու մեռնեմ այդ մտքից, որ ես պետք է այդ ներկայացումը մենակ, դե մոնո ներկայացումը բարդ է ու վախենալու բան է, քանի էջ տեքստ ես անգիրարել, 40 A4 ֆորմատ տեքստ եմ անգիրարել, բայց այդ վախենալու էր, լուր վախենալու էր։ Ես հիշում իսկապես շատ հուզված էիր, երբ պատրաստվում էինք, բայց որն էր ամենաբարդ փուլը, երբ արդեն բեմում էիք, թե երբ առանձին ընթերցումներ էիք անում Պարոն Քեշյանին։ Ամենաբարդ փուլը մինչև հիմա էլ ինձ համար մնացել է ամեն օրվա ներկայացումը, այսօր ևս վստահ եմ վաղնել է նույնը լինելու, քանի մեր թատրոնը ունիկալ է ամեն ինչով, բեմով ևս, ու հանդիսատեսը շատ մոտ է, իսկ սա պատմություն է քթի տակ տեքստերով, որտեղ ուղղակի ինչ-որ բաներ ես մրմնջում, եթե որևէ մեկը նույնիսկ 100-երորդ հանդիսատեսը խորը շունչ է քաշում, դու դա զգում ես, դու դա տեսնում ես, ու ես սկզբից, քանի որ ինքը շատ ինտիմ վիճակ է ստեղծվում, սև պատերի մեջ բոլորս լռությամբ լսում ենք ինչ-որ տեքստեր ու տեսնում ենք ոնց է ինչ-որ մեկը տանջվում, ես պարագայում ես, ցանկացած խորը շունչ ինձ կարող է ինֆարկտի հասցնել, ես դա չէի կարողանում դեռ զսպել իմ հետաքրքրությունը, հա, որ հո չեն զանձրանում, հո սենց չի, հոնես չի, իրականում այդ առումով մեր աշխատանքը շատ բարդ է, չգիտեմ հյուրերի կողմից տեսախցիկը որ մեկն է ճիշտը, ես է հյուրի տեսախցիկը, նենց անսովոր է, բարդ է ենք անում մեր աշխատանքը, որ մենք… Բայց կարողանում ես լրեցնել դա հլիճը, գիտես, ես օրինակ բարձր շունչ չեմ լսել քո ներկայացումների։ Ես շատ ուրախ եմ, որ դա ստացվում է, ես նույնիսկ նկատում եմ, որ մարդիկ վախենում են նկարել, սենց են նկարում, սենց կուտակից պահում են չապրում, հա, այդ լավ է, այդ ինձ հուշում է, որ չէ, ստացվել է ինչ-որ բան ամեն դեպքում, ինչի համար ես շատ ուրախ եմ, հա, բայց ուզում էի ասել հեռուստադիտողին, որ իսկապես շատ հաճախ հնչում է, որ դե լավ ինչ եք անում, ես լավ եք ապրում, ես եք անում, ոչ մի չեք անում, ես կո մի խոսքով շատ թեթև են միշտ ներկայացնում մեր աշխարհի աշխատանքը, բայց թեկուզ այդ դեպքն էլ ես անընդհատ ամեն անգամ ներկայացումից առաջ ասում եմ, լավ աստված իմ, ինչի է ինձ պետք, ինչ եմ անում սա ես, կմեռնեմ մի օր, այդպես էմոցիաներ ա դա մեզ միշտ տալիս, ու հավատացեք, այդ 45 րոպեն, 55 րոպեն, 1 ժամ 30 րոպեն, որ մարդիկ գալիս նստում են թատրոնում, դրա համար, դրա մասին մենք աշխատում ենք տարիներ շարունակ, փորձեր ենք անում 6 ամիս, 24 ու 7 ֆորմատով, իդեպ պարերից նույնպես խոսենք, բեմ ադրելու համար հատուկ Մոսկվայից հրավիրել էինք Պարոսույց, այո, շատ սիրելի արդեն Նարուտոյին, իրականում առաջեր արդեն սիրում ես Նարուտոյա, բան ու դուք ասում եք լավ ախպեր ձեռես առնում, հիմա ինձ է կյաժեն ասում, հետո ինչ ասում, անունը դա ասում, չէ Նարուտոյա, պասպորտը բացեց, մարդը ցույց տվեց, Նարուտո էր, այդ էլ էր ինձ համար իրականում տենց մարտահրավեր, որովհետև ես միշտ սիրել եմ պարել եւ այլն եւ այն, ազգային պարեր տրալելատրուլու, բայց այդ կոնտեմպորարի արտը, որ պետք է ներկայացվեր, ես դրանից էլ էի հուզվում, որովհետև այդ եւս ինձ համար մի փորձություն էր, որ ամեն դեպքում հələ պամիդորներով չեն խփել, ունենք հանդիսատես նաեւ, որ երկրորդ, երրորդ անգամ է գալիս ներկայացմանը, ինչը նշանակում է
Erika nu vezi mi-a ne anca meditel. Aha, e tarul meu. Iscapes șes caro. Am ne anca mișor harti patascan caro anu mai scet nel pe samar. Ies usovem vor menk martcans ier ki teatronic tu menk ceana parum vesta habar. Huzvat. Huzvat e gone tasa tarber matkerov. Voronț masin, ienc piti matatze. Voronț patas haner, standal omar, galisen hajo. Ai, voronț sa, e sora sa ca vici acum vor menge în caprum, et bolor aprum ne retesne, vă stai în vor martic, că vera arjevoren, că vera imastavoren, că vera pasten, lică ierevit nerigoic sunt irenski acum, u insamar da arachna inchetne, vor menge carvan, da pohansel, handisatel. Usovenc! Ուսովենք մեզ կհաջողվի նաև փառատոներին փայլուն ելույթունենալ, չեմ կասկածում, խոսենք նաև փառատոների հետ կապված, այո, հոկտեմբերի 3-ին Երկի պետական թատրոնում կլինի ցուրտ դժոխքում ներկայացումը High Fest-ի շրջանակներում, ինչի համար ես եւս շատ ուրախ եմ։ Բոլորս շատ ուրախ եւ հպարտ։ Եվ հուսով եմ, որ դե կարող ենք ասել, որ արդեն ընդամենը 5 օրից կմեկնարկի ներկայացման փառատոնային կյանքը։ Եվ հույս ունեմ, որ մենք դեռ ամենահեղինակավոր փառատոներին կհանդիպենք ցուրտ օր դժողքում ներկայացմամբ։ Ներսես Ավետիսյան, շնորհակալություն, շարունակեք հետևել Ման Արի հաղորդման, իսկ եթերը կշարունակի Ներս Արին։ Ման Արի։ Արի գնանք բոլոր ենթակետերով, որոնց մասին պիտի հեռուստատեղը իմանա, այն ինչ կապված է Երկի պետական թատրոնի հետ։ Մենք ձայնագրել ենք, քանի որ Արթուր Գրիգորյանի 65-ամյակն է եւ այս 1 տարվա ընթացքում մենք շատ ծրագրեր ենք նախանշել, որոնց մասին հաջորդաբար կներկայացնենք մեր հանդիսատեսին, նրա երաժշտության սիրահարներին։ Ձայնագրել ենք ջազ ալբոմ Վահագն Հայրապետյանի հետ, Արտյոմ Մանուկյան եւ Արման Մնացականյան, որը օրեր անց արդեն կլինի համացանցում եւ նաեւ շնորհանդես, որպես այդպիսի Երկի պետական թատրոնում, այսինքն համերգ live հնչողությամբ եւ նրանց կատարումներով, ու նաեւ դռներ վինիլի շնորհանդեսներ լինելու այս ամիս, այո, վերաթողարկել ենք, մաստերինգ ենք արել Ucraft-ի եւ Vinyl Store-ի հետ միասին, արդեն դռների սիրահարներին վերաթողարկած դռները կներկայացնենք, փառատոների ենք մասնակցում, նաև ձևավորել ենք ժողովրդական խումբ, Սարսարը կոչվում, որը Սլովակիայում հուլիս ամսին մասնակցություն ունեցավ եւ ներկայացրեց հայկական մշակույթը, մեր ազգային երգն ու նաև ավանդույթները, որովհետեւ փոքրիկ ներկայացում էինք արել, որպեսզի կարողանանք օտարերկրացում մեր ավանդույթները ցույց տալ, եւ այդ Սարսար խմբի ծնունդը նաև մեզ մոտ միտք առաջացրեց հետագայում ժողովրդական ներկայացում առաջարկել մեր հանդիսատեսին, քանի որ ունեցել է Երկի պետական թատրոնը 20-րդ դար ներկայացումը, մենք աշնանա այդ ներկայացումը նույնպես կներկայացնենք այս տարի։ Այս տարի։ Ֆանտաստիկ։ Ունենալու ենք երկու մանկական ներկայացման պրեմիերա մինչև դեկտեմբեր, իսկ դեկտեմբերին բնականաբար կլինեն Ամանորյա ամենասիրելի տոնածառիկները, որոնք ես հիշում եմ միշտ ու միշտ, բայց ես ուզում եմ նաև ման հասցնենք խոսել թատրոն ստուդիայի մասին, վստահ եմ շատերն են հետաքրքրվում ու շատերն են սպասում։ Այո, ընդունելությունը ի դեպ դեռ շարունակվում է, մի քանի օրից են դասերը սկսվելու, մի քանի օր է մնացել, կարող եք դեռ հասցնել գալ եւ դառնալ մեր մեծ ընտանիքի անդամ։ Շատ շատ տաղանդավոր երիտասարդներ ու երեխաներ ենք այս տարի ընդունել ու շատ ուրախ ենք, որ ոչ միայն Երևանից, ինչպես միշտ բոլոր մարզերից, ամենահեռավոր մարզերից, օրինակ Սուսին Սյունիքից է եկել, Ավետա Արարատից է, Մերսեսը Գառնիից է, եւ մենք ունենք շատ տաղանդավոր երգիչ երգչիներ Արցախից, Հայաստանի բոլոր մարզերից, այս տարի նույնպես 4-5 հոգի Արցախից է եկել, ունենք երիտասարդներ, որոնք պատերազմի մասնակից են եւ այս 3 տարիների ընթացքում երևի թե ուժ են գտել եւ կարողացել են որոշում կայացնել ու գալ սովորել մի նոր բան ու շարունակել, ինչը մեզ շատ ուրախացնում է, ապրեցնում է, ապրեցնող, պարտավորեցնող եւ ուրախացնող փաստ։ 5 տարեկանից ընդունում ենք, այնպես որ բնականաբար Արթուր Գրիգորյանի կրթական ծրագրով նրա սաները սովորեցնում են այն ամենը, ինչ սովորեցրել է նրանց Արթուր Գրիգորյանը, այո։ Հասցրեք, ուրեմն վերջին օրեն են փաստորեն մնացել գրանցվելու համար, ես ինքս հիշում եմ 11 տարեկան
վախվորած երեխա, ինչպես առաջին անգամ եկա երկի պետական թատրոն, ու քանի որ պիտի բարձրանայի 9-րդ հարկ, իսկ ես կյանքում լիֆտ չէի նստել, վախենում էի։ Այս ժամանակ երջանկայի շատակ Էլբրուս Պապիկն էր մեր թատրոնի պահակը, գալիս էի ասում էի Էլբրուս Պապիկ, խնդրում եմ բարձրացեք հետս 9-րդ հարկ, եթե Էլբրուսը տեղ չէր, ես մի ժամ ուշանում էի, մինչև ինչ-որ մեկը կբարձրանա 9-րդ հարկ։ Շնորհակալություն ձեզ։ Մենք ենք շնորհակալ։ Շատ-շատ-շատ սիրում եմ ձեզ իսկապես, երկի պետական թատրոնը տուն է ու մեծ ընտանիք ու տաք ընտանիք, շնորհակալություն ես մեկ անգամ։ Ու բոլորիս սպասում եմ, մենք ձեզ շատ սպասում ենք ու իսկապես ձեր կարիքը շատ ունենք, սիրելի հանդիսատես։ Միշտ ու գերկա բաց, ու ես շատ ուրախ եմ, որ իսկապես երկի թատրոնը շատ-շատ ակտիվ է հենց հիմա ու շատ-շատ ակտիվ գործունեություն է ծավալում, շնորհակալություն քեզ դրա համարման, որ դու այդ ամեն ինչը կարողանում ես դասավորել, կազմակերպել, ղեկավարել ու անել, ես իսկապես շատ ուրախ եմ դրա համար և սպասում եմ ես էլ ինքս նոր ներկայացումներին, որոնք մինչ նոր տարի կունենան իրենց առաջին բերելը։ Սպասում ենք նոր ներկայացումների նաև քեզանից և պարոն Քեշիշյանից շնորհակալություն հրավիրելու համար և վստահաբար էլի կհանդիպենք ու նորությունների մասին կպատմենք։ Մինչ հանդիպում, շնորհակալություն։ Եթերում ներսարի գիշերային շոուն է, շնորհակալություն բոլորին, ովքեր մեզ հետ էին, մենք այստեղ տնեցիքով էինք, ինչպես ասում են, բայց վերջում անպայման բոլորս պիտի վայելենք երկի թատրոնի սաների ֆանտաստիկ կատարումներից մեկը, այնպես որ մնացեք մեզ հետ, բարի գիշեր։ Կորած սիրուն իմ ժամանակ, վարի չիր բարձից արի մեզ մոտ, որ երազում մի այն լինենք, որ երազում մի այն լինենք, ես ու նա սերը իմ, ախ սերը, սերը, նա հավիտյան կարծես մարդկանց է խանգարել, հարու ալատև նրանց տանջել, մեծել է դեմ լինել ու կառուցել է մարդը այդ սիրո դիմաց դուրները, ազատ սիրո դիմաց դուրները, հավեր սիրո դիմաց դուրները, մաքուր սիրո դիմաց դուրները, մինչ երբ է լինելու, երբ է աշխարհը հոգուն արգելող դներից ապրելու, հավեր, հավեր, սաու եկեքյատ իմ ժամանակ, տար աշխարը քո, որտեղ չկա, թուղթ ու թանաք սիրո համար, թուղթ ու թանաք սիրո համար, սիրո դեմ, ախ ինչու, ինչու է, որ ամեն ինչ այդպես ուզում են բարդացնել, չապուց է վանել, գրել թե սրտին այդ լույս կտա, մի թե սիրում այդ պետք է, ում են պետք ասան դուրները, ասաց սիրո դիմաց դուրները, հավեր սիրո դիմաց դուրները, մաքուր սիրո դիմաց դուրները, մինչ երբ է լինելու, երբ է աշխարհը
ճանկերով լեռներից ածվելու հավես հավես լա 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 Սիրո դիմաց ստորները, մաքուր սիրո դիմաց ստորները,